Ողջույն ձեզ, սիրելի ունգընթիրներ, կշարունակենք մեր ընթերցումները երջանկահիշատակ Շնուդա երրորդ պատրիարքի համեմատական աստվածապանություն գրքեն և այստեղ երկրորդ մասն է հարցեր մկրտության մասին։ Եվ երջանկահիշատակ պատրիարքը գանդրադառնա Չուրի և Արյան խնդրին։ Անշուշտ սա շարունակությունն է հարցեր մկրտության մասին։ Չուր և Արյուն։ Խաչի վրա, երբ զինվորներից մեկը նիզակով խոցեց Տեր Իսուսի գողը, Արյուն և Չուր դուրս եկան, Հովանու 19:34։ Որն է սրանից բխող աստվածապանական խորհուրդը։ Նրա գողից Արյան ելնելը վերաբերում է փրկությանը։ Բայց ինչպես կարող ենք ընդունել այս փրկությունը։ Մենք այն ընդունում ենք Չրի մկրտության միջոցով։ Հետևաբար Քրիստոսի գողից Չրի և Արյան փոխումը ցույց տվեց մեզ փրկության միջոցները։ Մենք Չրի միջոցով ենք ընդունում Տեր Քրիստոսի Արյունը, որը մեզ մաքրում է մեղքից։ Սա պարզ երևում է Սուրբ Հովհաննես Ավետարանիչի խոսքում, նրա, ով վգան դարձավ խաչելության ժամանակ Արյան և Չրի բխման։ Նա ասում է. «Այս երեքն են վգայում հոգին, Չուրը և Արյունը, և այս երեքը մեկ են»։ Այ Հովանու 5:8։ Այն փրկությունը, որ ընդունում ենք, հստակ տեսանելի է այս համարում։ Փրկությունը մեզ տվեց Արյամբ, այսինքն Քրիստոսի Արյամբ, և մենք այս Արյան բարգևն ընդունում ենք Չրով և Հոգով մկրտությամբ։ Հետևաբար այս երեք դարերն էլ Արյունը, Չուրն ու Հոգին արգա են մկրտության մեջ։ Հարց 8. Արդյոք Չուրն ունի այս բոլոր ներգործությունները։ Առաջին. Այս հարցը հիշեցնում է Նեման ասորու վրտովմունքը, երբ Եղիսեն թելադրեց նրան գնալ և հորդանանում լվացվել հորոդությունից մաքրվելու համար։ Նա չկարողացավ հավատալ, որ պահանջվում էր պարզապես քեդում լվացվել, մանավանդ որ նրա հայրենիքում Դամասկոսում ավելի լավ քեդեր կային, քան Իսրայելի բոլոր չրերը, 4-րդ տակավորած 5:10-12։ Բայց երբ նա հնազանդվեց ու հավատով լվացվեց, մաքրվեց։ Մենք այստեղ նկատում ենք, որ հորդանանը, որում Մարգարեն հրամայեց Նեմային լվացվել, հետակայում դարձավ այն քեդը, որում Հովհաննես մկրտիչն էր մկրտում, Մատթեոս 3:6։ Արդյոք մենք էլ Նեմայի պես պիտի վարվենք, չընդունելով Չրի ներգործականությունը։ Աստված իր շնորներն է տալիս իր կամեցած եղանակով։ Շնորն այս դեպքում ոչ թե հենց հորդանանի մեջ Չուրն էր, այլ այդ Չրի վրա Աստծո հեղած մաքրից զորության։ Նույնը որոշ առումով վերաբերում է նաև մկրտությանը, ինչպես ցույց դիտանք ավելի հետո։ Երկրորդ. Մի ուրիշ օրինակ է Իձնե գույրի բժշկությունը։ Դերը նրան աչքերին գավ դրեց և ասաց. «Գնա լվա Սիլովամի, որ թարգմանվում է արակված ավազանում»։ Գնաց լվացվեց, եկավ և տեսնում էր։ Հովանու 9:6-7։ Միայն հավատի շնորհիվ գույրը կարողացավ տեսնել, սակայն Աստված կամեցավ նրան լույս շնորել Չրի միջոցով, մկրտությունը լուսավորում է։ Թող տիրոջ կամքը կատարվի այն եղանակով, որով նա կամենում է։ Մենք չենք Աստուծո իրականացնելիք ծրագրերի մշակողը, օրհնյալ լինի նրա անունը։ Երրորդ. Պատասխանելով այս հարցին, ի հավելումն ասենք, որ մկրտության Չուրը հասարակ Չուր չէ, և մկրտվողին էլ միայն Չրից չի ծնվում, այլ Չրից և Հոգուց։ Սուրբ Հոգին սրպագործում է մկրտության Չուրը, դալով դրան հատուկ բնություն, այնպես, որ ով որ նրա մեջ դատախվում է, ծնվում է Չրից և Հոգուց։ Այս կերպ մկրտվողն ընդունում է Քրիստոսի փրկարար Արյան բարգևը։ Նա մկրտության Չրի մեջ տաղվում է Քրիստոսի հետ և հաղորդակից դառնում նրա մահվանը, որպեսի կարողանա հաղորդակից լինել նաև նրա հարությանը։ Այդ պատճառով էլ մկրտության Չուրը սրպագործելիս նրա մեջ լեցնում ենք
Սուրբ Օծման յուղը, Սուրբ Միրոն, որը Սուրբ Հոգու յուղն է, որբեսի չուրը սրպագործվի Սուրբ Հոգիով։ Այսպիսով, ով ծնվում է այս չրից, ծնվում է չրից և Հոգուց։ Մկրտության չուրը սրպագործելիս հոգևորականը չուրը սրպագործող և Սուրբ Հոգին հրավիրող որոշ աղոթքներ է ասում, որբեսի այն սրպվի։ Նա նաև ընդերցում է Սուրբ Գրկից որոշ հատվածներ, որպեսի մեզ մաքրող մկրտության չուրը սրպագործվի խոսքով։ Հարց 9. Ավելի լավ չէր լինի, եթե ասեինք, որ մկրտությունը Քրիստոսի հետ հարություն առնել է նշանակում և ոչ թե նրա հետ մերնել, որովհետև մահվանից օգուտ չի գա մեզ, այն նույնիսկ վնասակար է, մինչ հարությունն օգտակար։ Մկրտությունը Քրիստոսի հետ մեռնել և նրա հետ հարություն առնել է նշանակում, ինչպես Արաքյալը բացատրում է Հռոմայեցիների ուղված իր տխտում։ Եթե դնգվեցինք միասին նրա մահվան նմանությամբ, նաև նրա հարության նմանությամբ կլինենք, Հռոմայեցիս 6:5, և եթե մերանք Քրիստոսի հետ, հավատում ենք, որ նաև գաբրենք նրա հետ, Հռոմայեցիս 6:8. Այս հարցում ոչ ոք չպետք է հիմնվի սեփական թատողությունների վրա, հագարագելով Սուրբ Գիրքի և ասելով, թե մահվանից օգուտ չգա մեզ համար, մինչ հարությունն օգտակար է։ Սուրբ Գիրքն ասում է մկրտության մասին. «Դամ չգիտեք, որ երբ մկրտվեցինք Քրիստոս Հիսուսով, նրա մահվամբ մկրտվեցինք»։ Մկրտությամբ թաղվեցինք նրա հետ մահվան մեջ, որբեսի ինչպես Քրիստոսը հարություն առավ մերելների միջից օր պարքով, մենք նույնպես քայլենք կյանքի նորոգությամբ, Հռոմայեցիս 6:3-4։ Նույն միտքը գրկնվում է Գողոսացիներին ուղված տղթում. Թաղվելով նրա հետ մկրտության մեջ, որով նրա հետ հարություն առաք հավատով, Աստծո ներգործությամբ, ով հարություն տվեց նրան մերելների միջից, Գողոսացիս 2:12։ Այս համարները ցույց են տալիս, որ մկրտությունը միաժամանակ և մահ է և հարություն, հիրավի, ովքեր արհամարհում են Քրիստոսի հետ մերնելը, չեն ընդունի նրա հարության օրհնությունը։ Այստեղ կարելի է հարցնել, ինչու մկրտության մեջ մահ կա և որն է դրա կարևորությունը։ Առաջին, սրա նպատակը Տեր Իսուս Քրիստոսին հաղորդագից լինելն է, որովհետև Արաքյալը չասաց, թե ինքը միայն նրա հարության զորությունը պիտի ստանա, այլ ասաց նաև ճանաչելու նրան և նրա հարության զորությունը, նրա չարչարանքներին հաղորդակցությունը, գերբարանագից լինելու նրա մահվանը, Ֆիլիպեցիս 3:10, և Քրիստոսի հետ խաչ ելնեմ, Քաղաթացիս 2:20։ Քրիստոսի հետ մեռնել արդահայտությունը հաճախ կրկնվում է Հռոմայեցիս 6-րդ գլխում։ Երկրորդ, մարդու ապագանված բնությունը պետք է մկրտության մեջ մեռնի, որպեսզի մարդը կարողանա նոր բնություն ստանալ։ Ահա այս միտքն է Արաքյալն արդահայտում, երբ Հռոմայեցիներին ուղված տղթի 6-րդ գլխում խոսում է մկրտության մեջ հին մարդու խաչելու մասին։ Սա իմացեք, որ մեր հին մարդը նրան խաչագից եղավ, որբեսի մեղքի մարմինը խապանվի և այլևս չծարայենք մեղքին, որովհետև մեր նողն արդարացած է մեղքից, Հռոմայեցիս 6:6-7։ Այստեղ ներկայացված մահվանից օգուտ կա և այն վնասակար չէ, ինչպես ոմանք կարծում են։ Մեզ և մեր ապագանված բնության համար լավ է մեռնել, որպեսի կարողանանք հարություն առնել նոր բնությամբ ըստ Աստուծո պատկերի։ Ապագանված բնությունը չունի Քրիստոսի հետ հարություն առնելու զորություն, այն պետք է մեռնի, որպեսի կարողանանք ապրել։ Երրորդ, նրա մահվանը հաղորդագից լինելով, մենք խոստովանում ենք, որ ընկած էինք մահվան դատավճիրի տակ, այսինքն մեռած էինք մեր մեղքերում, և Քրիստոսը մեռավ մեզ համար և թաղվեց։ Քանի թե մեղքի վարձը մահն է, մենք մկրտվում ենք Քրիստոսի մահվամբ, թաղվում նրա հետ մկրտության մեջ, որպեսի արժանանանք նրա հետ հարություն առնելու օրհնությունը։ Չորրորդ,
Հարություն բարի առաջին իմաստը մեր ելների միջից հարություն առնելն է։ Ով մկրտությամբ պատրաստվում է հարություն առնել Քրիստոսի հետ, նախ պետք է նրա հետ մերնի, որ կարողանա հարություն առնել։ Եթե չմերնի, ինչպես պիտի հարություն առնի։ Հարց 10. Ինչու այն անձը, ում ծնողները մկրտված և ատամական մեղքից ազատված են, պետք է նույնպես մկրտվի այդ մեղքը չնչելու համար։ Մահվան դատավճիրը չի ժառանգում անմիջապես ծնողներից, որպեսզի նրանց մկրտությամբ մենք ազատվենք դրանից։ Մենք այն ժառանգել ենք ուղղակիորեն Ադամից և Եվայից, առաջին մարգանցից, որովհետև մենք Ադամի երանգում էինք, երբ նրա բնությունն ապագանվեց և նա մահվան դատապարտվեց։ Ուստի Ադամի երանգում գտնվող նրա բոլոր ծնունդները մահվան դատապարտվեցին։ Ոչ միայն Գայենը, Աբելն ու Սեթը, այլ մենք նույնպես, ինչպես Ադամի բոլոր ծնունդները, ենթակա դարձանք մահվան։ Այս մասին Սուրբ Գիրքն ասում է. ինչպես մեկ մարդով մեղք աշխարհ մտավ և մեղքով մահը, այդպես մահը դարածվեց բոլոր մարդկանց վրա, որովհետև բոլորը մեղանչեցին, Ռոմայցի 5:12, նաև, ինչպես Ադամով ամենը մեռնում են, այդպես էլ Քրիստոսով ամենքը կենթանանան, Այբ Կորինթացի 15:22։ Ուստի մահը դատապարտություն է մարդկային ամբողջ ցեղի համար, քանի որ այն Ադամից է սերվել։ Ամեն մարդ էակ ծնվում է մահվան դատապարտությամբ, որովհետև նա Ադամի երանգում էր, երբ այն դատավճիրը կայացավ։ Մահվանից բրկությունը յուրաքանչյուր անձի համար անհատական է, անգախ նրանից նրա ծնողներն այս բրկությունը ցերք են բերել, թե ոչ։ Այս բրկությունը պահանջում է ավաշխարություն և հավատ Քրիստոսի արյան, մկրտության, ինչպես նաև շնորհարիտ բոլոր միջոցների հանդեպ։ Չգան մեղք չունեցող ծնողներ, ճշմարիտ է Սաղմոսերկվի խոսքը, անօրենության մեջ հղացավ և մեղքերի մեջ ծնեց ինձ իմ մայրը, Սաղմոս 6:5։ Մենք ծնվելու ենք մեղքի մեջ այնքան ժամանակ, քանի թեր չենք ազատվել ապագանության ծառայությունից, Ռոմայցի 8:21։ Իսկ երբ ենք ազատվելու այս ապագանությունից? Առաքյալը մեր մարմնի մասին ասում է, այսպես է նաև մեր ելների հարությունը, մարմինը սերմանվում է ապագանությամբ և հարություն առնում առանց ապագանության, քանզի այս ապագանությունը պետք է անապագանություն հակնի և այս մահկանացուն անմահություն, Այբ Կորինթացի 15:42-53։ Երբ տեղի կունենա սա, երբ Փողը հնչի և մեր ելները հարություն առնեն։ Կարող է մկրտությունը գրկնվի։ Հարց. Արդյոք հավատո հանքանակում չենք ասում, հավատում ենք մեկ մկրտության մեղքերի կապության համար, և արդյոք Սուրբ Գրքում գրված չէ մեկ մկրտություն, Եփեսացի 4:5։ Պատասխան. Ճիշտ է, որ գրված է մեկ մկրտության, սակայն գարթանք ամբողջ համարը, ուր ասում է մեկ հավատ, մեկ մկրտություն, ուր գա մեկ հավատ, գլինի նաև մեկ մկրտություն։ Մենք բնավ չենք կարող գրկնել մկրտությունն այն անձի, ով մկրտված է մեր ուղապար հավատ կնուցող եկեղեցում, այլև մկրտությունը պետք է կատարվի իրավասու հոգևորականի կողմից, ով ունի Սուրբ Ծերնատրության իշխանությունը կատարելու Սուրբ Մկրտության խորհուրդը, և անրաժեշտ է հավատ այս խորհուրդի բոլոր ներգործությունների հանդեպ։ Ինչպես կարող ենք ընդունել մկրտությունն այնպիսի եկեղեցիների, որոնք չեն հավատում Ծերնատրության խորհուրդին, չունեն քահանաներ, չեն հավատում ոչ մկրտության իբրև խորհուրդի, ոչ էլ նրա ներգործականության, ինչպես մենք։ Նույնը վերաբերում է նաև այն եկեղեցիներին, որոնք թեև հավատում են մկրտության խորհուրդին և նրա ներգործությանը, այլև Ծերնատրության խորհուրդին, սակայն եկեղեցու հայրերի նզովքերի պատճառով բաց չեն մեզ համար։ Նախ պետք է նզովքները վերածվեն, որպեսզի կարողանանք ընդունել նրանց եկեղեցական խորհուրդները։